Շնորհակալ եմ ձեզ։ Իմ հայրենասեր, իմ անկոտրուն վարչապետ։ Ես իմ ցավը տանեմ։ Շնորհակալ եմ։ Գիտեք, 1+1-ի ժամանակում ձեր կողքը կանգնած եմ։ Շնորհակալ եմ։ Այս զրոյից է կառուցվել մանկապարտեզը։ Բարև ձեզ։ Արդեն գործում է։ Այո, գործում ենք։ Այս մասնաշենքը վերջապես բարձրացի, դա վերակառուցված մանկապարտեզներ է, կառուցվածն է սա, հիմա գնում ենք վերակառուցվածը։ Հին մասնաշենքի վրա ավելացվել է ևս երեք խմբասենյակ և դարձել ենք 10 խմբանոց մանկապարտեզ, 7։ Ինչքան ժամանակ է, որ գործում եք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Քանի տարեկան է։ 2-3 տարեկան է։ Ինչքան ժամանակ է, որ բացվել է մանկապարտեզը։ Սուբվենցիոն ծրագրով այո։ Ամբողջությամբ վերակառուցվել է և թողունակությունը 3 խմբով ավելացել է, 7 խմբից դառնալով 10 խմբ։ Այսինքն նախկին մասնաշենքերը նորոգված չեն եղել։ Չէ։ Կառուցումից հետո նորոգվել երբևիցե նորոգվել չի։ Իսկ ե՞րբ է կառուցվել։ 1963 թվականին։ 63 թվից։ Տենց։ Կառուցվել է, այո, եղել է սկզբից հիվանդ երեխաների համար նախատեսված կառույց, մանկապարտեզ, գիշերօթիկ, մնացել է երեխաները, հետո արդեն 80-ականներից հետո փոխվել է, դարձել է ուղղակի մանկապարտեզ։ Այսինքն սենց երկու թևեր են եղել, այս մեջտեղը կառուցվել է։ Չի եղել, այստեղ բակ ա եղել, բակային տարածք և խոհանոց դրսով, շատ անհարմար պայմաններ ենք ունեցել։ Այս հատվածում, պարոն վարչապետ, արդեն սուբվենցիոն ծրագիր ենք ներկայացրել բակային տարածքը հիմնանորոգելու, որի արդյունքում նաև մանկապարտեզի տարածքը 1-ից 2 մետր կլայնացնենք դեպի բակային հատված։ Այնտեղ նախատեսված է կանաչ տարածքներ, ավտոմեքենաների համար բաց կայանատեղի և երեխաների Լավ չհասկացա, սենց էն կողմ ենք գն։ Չէ, էն կողմ։ Հա, հա, դեպի էն կողմ։ Դրանք մաքրվելու է ամբողջը։ Էս ավտոտնակները։ Ավտոտնակները մաքրվելու է, քանդվելու է, բարեկարգվելու է, գեյաձև ամբողջը։ Համաձայն են բնակիչները։ Այո, հա, հա, պայմանավորված են։ Բա ինչ, այսինքն բարեկարգվելու է։ Ամբողջությամբ բակը բարեկարգվելու է ընդհանուր։ Բարև ձեզ։ Լավ եք։ Հա։ Հա, սենց կպտտվենք, ոչ։ Ստեղ ոռոգում կա, թե չէ։ Ոռոգում էս բակը չկա, բայց խողովակները թողված է, մենք ընդհանրապես նախագծով չի եղել, բայց մենք ընդհանրապես Բարև ձեզ։ Արմավիրում էլ կար Արևիկ մանկապարտեզ։ Արևիկ մանկապարտեզը գնաց Շատ ապրեք։ Լավ եք։ Լավն ա ձեր մանկապարտեզը։ Սիրում եք ձեր մանկապարտեզը։ Ճաշերը համով են մանկապարտեզը։ Ինչ եք կերել այսօր։ Դեռ նոր պիտի ուտեն։ Հա։ Ժամ քանիսին են նախաճաշում։ Հիմա 10:15 մինչև անցկես վերջացնում ենք, որ Այսինքն նախաճաշ, հետո ճաշ։ Նախաճաշ, պարապմունքներ, 12:30 ճաշ, քուն, 3:30 նորից ընթրիք, հետո երկարօրյան արդեն։ Շատ լավ։ Հա, մանկապարտեզում կա երկարօրյա։ Մենք, այո։ Դա մինչև ժամ քանիս է։ Հա։ Ինչքան սան ունեք։ 87 այս պահին, բայց 300 կունենանք սեպտեմբերից։ Հա, այսինքն տեղ կա դեռ։ Այս շատ լավ է։ Մարզի ամենամեծ մանկապարտեզներից է։ Լավն է։ Սենց լավ հեծանիվներ։ Հեծանիվներ, գնդակներ։ Եվ բակային հատվածում ամեն խմբի համար մեկ 60 հատ տաղավար նախատեսել։ Հա։ Շատ լավ։ 700 միլիոն, 700 734 միլիոն։ Կառավարությունը ինչքան է։ 70%։ 70%։ Լավ, այս որակի հետ կապված խնդիրներ բացահայտվել են, թե չէ։ Ունեցել ենք մանր տենց բաներ, բայց մեր շինարարները շատ սրտացավ, մինչև վերջին օրը մեր կողմը կանգնած ամեն հարցում, եւս մեկ տարի մեր կողքին կլինեն։ Հա, երաշխիքային ժամկետ։ Այո, այո։ Բարեխիղճ աշխատում են մեր շինարարները, շատ լավ։ Որ բարձրանում ենք, երեխաներ չունենք։ Սպասում ենք սեպտեմբերին, որպեսզի երեխաների տարիքը լրանա։ Հիմա Էջմիածնի որ թաղամասում է։ Ո՞նց է կոչվում այս թաղամասը։ Մեխակ Մեխակյան, Մեխակ։ Հենց այս կենտրոնականից։ Այսինքն կենտրոնը։ Մի կողմից լավ է, որ թափուր տեղեր կան, որովհետև այդ հերթերի բանի խնդիր էստեղ էլ կա, չէ՞, ենթադրում է։ Այսինքն երեխեքը հնարավորություն ունենան, ասենց լավ մեծ պատշգամբ։ Այստեղ էլ կարող է օգտագործել։ Այո, արդեն նախաճաշերը պարոն Մեխակյանը երեկոյան եկել էր։ Բայց սենց դրսերով է մուտքը, հա, թե մենք սենց եկանք ուղղակի։ Մենք եկանք, որպեսզի չիջնենք նորից։ Ահա։ Խմբերի ճաշը մատուցվում է Այստեղից, խոհանոց հիմա գնալու Հա, այս ափսեների լվանալու համար, հա։ Ջուր ունենք, հա, տաք, սառը, մշտական, հա, ջուրը։ Լինում է, որ երեկոյան կամացանում է, Հա։ բայց մշտական չէ։ Ավելի հեշտ է։ Շատ լավ։ Այսինքն ընդհանուր խոհանոցում ճաշը պատրաստում են, բերում են, այստեղ մատուցում են, ըստ խմբերի։ Հա։ Այս խմբի հանդերձարանն է, երեխեքը գալիս են, հա։ Ամեն մեկի տարբերանշանն է ունենում, հենց գործարկող խմբերում կտեսնեք։ Ծնողներն էլ գիտեն ով որն է։ Կարող են բերել երեխաներին քանիսին մանկապարտեզ։ Մենք ժամը 8:30-ից աշխատում ենք, ունենք ծնողներ, որ Երևան են աշխատում, Ռայափայլից այստեղ են, բերում են, թողնում են Հա։ Այսինքն 8:10 ունենք երեխա, որ գալիս է պարտեզ։ Իսկ վճարները ինչքան են։ Վճարը 10,000 դրամ է, բայց 70% ավագանու որոշմամբ բազմազավակություն ունեցող երեք երեխաներով ծնողները արդեն էլ չեն վճարում։ Իսկ երկարօրյայի համար ինչքան են վճարում։ 5000 դրամ։ Այսինքն միասին 15։ Այդ երկարօրյան շատ լավ բան է։ Ես չգիտեմ, որ մանկապարտեզում էլ է երկարօրյան։ Մեր չորս պարտեզներում դրվեց պարոն Մեխակյանը։ Այո։ Իհարկե։ Մանավանդ Երևանում աշխատող խցանում եւ այլն եւ այլն։ Մի հատ հոլիկ ունենք։ Կարելի է։ Իհարկե կարելի է։ Այս նախկին կադրերն են, հա։ Իսկ նորոգման պահին ինչքան սան ա եղել։ երկու թևերը կտրված են եղել։ Այո, մենք այդպես ենք աշխատել ձու, անձրև։ Նույն մանկապարտեզն ա եղել արանքում սենք։ Միայն դեպքում բա առանձին մասնաշենք ա եղել։ Հա, երևի սպეციფიկ այդ առողջական խնդիրների հետ կապված։ Ժամանակ այդպես։ Ահա։ Հիմա այս ամենալավ լուրը գիտեք, այս ամեն ինչի որն է, որ ստեղ կանգնած էինք ու ճաշի հոտ չկար։ Այդ նշանակում է օդափոխման համակարգը նորմալ աշխատում է։ Ինչ եք այսօր պատրաստում երեխաների համար։ Հələ մի հատ բացեք, ես չմոտենամ։ Տեսնենք ինչ է։ Ահա, հավ, հավի։ Ճաշի միսն է, Ահա, այնտեղ։ Այն ուղղակի ջուր է եռացնում ենք, որ շատ լավ։ Շատ լավ։ Լցրել եք արդեն։ Լցնում է։ Ահա, այստեղ ինչ ունենք, սալաթի ինգրեդիենտները, շատ լավ։ Այս դա։ Այստեղ անոթի տարածք է կառուցվել, որպեսզի մեծ կաթսաները լվացվեն, ունենք կարտոֆիլ մաքրող սարք, բանջարեղեն կտրտող սարք, մորուչ, որը Էս է կարտոֆիլ մաքրողը։ Այո, մեկ ժամ, Նորմալ մաքրում է։ Շատ, տեսեք, դա խնդիրն է։ 2 ժամ տևում էր, որպեսզի օգնել բացենք։ Չէ, չէ։ 2 ժամ տևում էր, որ աղջիկները ժամանակի ընթացքում մաքրեն, բայց հիմա 10 րոպեում ամբողջ Այս ամբողջ սպասքը բնականաբար նոր, լրիվ նոր, այո, չօգտագործված վիճակում։ Այո։ Սառնան, սա ջեռոց է երևի։ Էդ էլ ասեմ, որ մենք մտերս նա հանդերձարան է։ Ահա։ Պահեստային մաս, այստեղ մեր պահեստն է բանջարեղենի։ Կարտոֆիլ։ Այստեղ էլ է մեր պահեստը։ Օ, այս ինչքան լավ սառնարաններ կան։ Հա, տեսեք, այսքան սառնարան։ 1, 2, 3, 4։ Մի հատ էլ այնտեղ կար 5, նո, այստեղ արդեն։ Էս էլ սառցարան է։ Իսկ սննդի մատակարար, այսինքն մասնավոր ընկերության միջոցով։ Շատ լավ։ Շատ համով հոտեր ա գալիս ձեր խոհանոցից։ Էս է թխուկներ եւ հացեր, հա։ Հաց, թխուկ, պանիր եւ կակաո ենք այս պահին։ Հիմա այս խմբերի համար պատրաստել են, որ Այո, տեսեք, ամեն մեկի համար մակնշված դարակում պահվում է մեր գույքը, ճաշի համար, փլավի համար։ Ամեն խմբի համար առանձին, հա։ Առանձին, լցվում Շատ լավ է։ Այս առումով մեր մանկապարտեզը որ երանելի է։ Այստեղ Հայաստանի պետական խորհրդանիշները, որը շատ կարևոր է, օրհներգը, դրոշը, զինանշանը, տերունական աղոթքը։ Հատուկ մանկավարժ։ Այո, այս է մեր երկարօրյա խումբն է, որ գործում է արդեն ժամը 5-ից։ Երեխաները հավաքվում են այստեղ ժամը 5-ին։ Արդեն զատիկի ատրիբուտները կամաց-կամաց։ Արարքներ են կանում, երեխաները կբարձրանան, կտեսնեք, խոտ են ցանել իրենք իրենց։ Այո, մենք պարապմունքի թեմա է, այդպես, հա։ Այստեղ էլ պարոն վարչապետ, նայեք, այս նախճակալները տարածքը ինչ էֆեկտիվ է։ Այո։ Առաջ ներքևինը պետք է քաշել, հա, երևի։ Հա, ասենց։ Իսկ օգտագործման մեջ հարմար է, հա։ Եթե անկեղծ ոչ։ Տեսեք, այստեղ պարպող երեխային պետք է դաստիարակը գրկի, հանգարակը, որ պատկացնենք այստեղ։ Մենք ունեինք տարածքի առումով, չունեինք խնդիր, կարող էինք մեկ հարկանիներով, բայց արդեն մրցույթ էր եղել այդ տարիների գույքը այսպեսին է, բոլոր տարիները։ Շատ լավ։ Իսկ Էջմիածնում քանի մանկապարտեզ կա, պարոն Միխայել։ Քանի մանկապարտեզ կա Էջմիածնում։ Էջմիածին քաղաքում 9 մանկապարտեզ։ Իսկ դեռ ինչքանի կարիք կա ձեր հաշվարկով, թե բավարար է։ Մենք այս պահին ամբողջ Վաղարշապատ համայնքում 1000-ից ավել հայտնաբերված երեխաներ։ Իհարկե իրենց կեսը մոտավորապես սեպտեմբերին արդեն կհաճախեն, բայց ամեն դեպքում ես կարծում որ երկու մանկապարտեզի լրացուցիչ կարիք կա։ Մենք Պլանավորում ենք այս տարի սուբվենցիոն ծրագրի հիմնադրամային աշխատանքներ իրականացնում թվով Էջմիածին քաղաքում երկու մանկապարտեզների նորը կառուցումը, այսինքն հին մասնաշենքերը քանդելու ենք։ Բացի այդ երկուսը երկուսի կարիք էլ կա, թե դրանով կլուծվի։ Եթե թողունակությունը երկուսի կարողանանք մեծացնել, կարծում եմ այդ հարցը կլուծվի։ Հիմա գործող ունենք 4 հինը կանրացնենք։ Բարև ձեզ երեխաներ։ Ո՞նց եք։ Դու ինչ ես հազում բա։ Ինչ եք անում երեխեք։ Ինչ, սա ինչ խաղ է, ո՞նց են խաղում։ Ո՞նց են խաղում այս խաղը։ Վախեցավ մեզանից։ Այս խաղը ո՞նց են խաղում երեխեք։ Հա? Ո՞նց են խաղում խաղը, Սամ, Սամվել, Սամ, Սամվել։ Նոր դու ցույց կտաս ո՞նց են խաղում խաղը։ Ես հարցնում եմ ո՞նց խաղանք այս խաղը։ Օրինակ սա, հələ ես մանեմ, ոչ էլ քնելու։ Էս ինչ է։ Սա պետքա դնել էստեղ, չէ՞։ Հա, Նոր։ Չէ, էստեղ է պետք դնել։ Ինչի՞ բայց, ստեղ ավելի լավ է։ Շատ լավ։ Սենց։ Հա, իրանք։ Այստեղ խոհանոցային հատված, որ Լավ է, շատ հանդարտ, տեղն էլ է հանդարտ, աղմուկ չկա կողքից։ Էլ լավ է։ Դե ստեսություն, ստեսություն, վախեցրինք քեզ։ Սիրուն, դե ասա ստեսություն։ Ստեսություն, ստեսություն, վախեցրինք քեզ, հա։ Չէ, ուղղակի շատ մարդ տեսնում են, անսովոր է, փոքր իրենք էլ էին փոքրեր, էլի 2-ից 3 տարեկան, հիմա գնում է կրտսեր երկրորդ։ 3-ից 4 տարեկան։ Հա, լավ է, երեխեք ազատ։ Այս արտացում է, պարոն վարչապետ, արդեն Հա։ Հրդեհային Այս շատ կարևոր բան է։ Այն կողմից էլ կար, երկու կողմից կա, շատ լավ է։ Բոլոր խմբերի համար կա։ Ահա։ Լավ է։ Էս այդ հատվածն է, այս ամբողջը դուրս է գալու, հա։ Այո։ Ա, շատ լավ։ Այս հատվածը եւ այն հատվածը ամբողջությամբ դուրս է գալու, բարեկարգվելու եւ նորից տալու Այսինքն համ բնակիչների համար բակ, համ էլ մանկապարտեզը իր հերթին։ Շատ լավ Եվ լուծում է։ ավելորդ ծանրաբեռնվածությունից բակերը կազատենք բնակիչների եւ նաեւ երեխաների համար ժամացի Շատ կարևոր է, որ բնակիչները համաձայնվել են, հա։ Մեկ երկուսը կլինեն, որ չեն համաձայնվի, բայց մեծամասնությունը Դե ընդհանուր տրամադրություն շատ կարևոր է, որովհետեւ իրանց բակն է։ Շատ ավելի հարմար է իրանց, քան թե տենց փակեն կողպեքների հետևում, տարածքները չօգտագործեն։ Մի հատ սանհանգույցներ նայենք։ Շատ լավ է։ Այս կողմը ի՞նչ է։ Մտնում ենք խմբասենյակ, երկու կողմից, Հա։ երկու կողմից արված է, կարող եք այսպես Էս էլ իրանց խումբն է, թե ուրիշ խումբ։ Հա։ Հա, մենք ստեղով մտանք։ Այո, այնպես արված, որ Դե շատ հարմար նախագիծ, այսինքն երեխեքը գնա պտտվելու կարիք չունենան։ Լավ նախագիծ է, հա։ Իսկ արդեն հերթագրված ունեք երեխաներ, դիմում են ծնողները, որ այսինքն այս պահին զգացողություն ունեք, որ ամբողջությամբ կլրացվի, հա։ Բարև ձեզ։ Ահա։ Շատ լավ։ Պարզ է, դե արդեն նույն նախագիծն է բոլոր տեղերում ստանդարտով դրած, դահլիճը տեսանք, խոհանոցը տեսանք, խմբասենյակները տեսանք, սպորտդահլիճը տեսանք, հա։ Այսինքն մնացածը արդեն ստանդարտ նույնն է։ Սպորտդահլիճ, խոհանոց, խմբասենյակ, միջոցառումների դահլիճ, վթարային ելքեր։ Կարող են գնալ արդեն, չէ՞։ Ինչպես։ Արդեն ասում եմ ամեն ինչ տեսանք, կարող են գնալ արդեն։ Չէ, նկատի ունեմ էլ ուրիշ բան կար, որ Ոչ, նույն ձև, էլի երկու արդեն այն առաջին մասնաշենքում ունենք։ Խոհանոցը տեսանք, նախասրահը տեսանք, բակը տեսանք։ Հա, պարոն Մեխակյան, այս ենթադրում եմ ծրագրի մեջ է արդեն Այս պահին կոյուղին եւ հիմնանորոգման նախագիծը ընթացքի մեջ է, որից հետո դիմելու արդեն սուբվենցիոն ծրագրի համար։ Շատ լավ, շատ լավ։ Հատ մարդկանց է բարևենք, նոր գնանք։ Բարև ձեզ, ժողովուրդ ջան։ Շնորհավոր մանկապարտեզ ձեր, լավ եք։ Շատ շնորհակալ ենք, սա քու շնորհիվ ա քու Իմ շնորհիվ չի, ձեր վճարած հարկերի շնորհիվ ա։ Ձեր այն որ ՀԴՄ եք ուզում, ՀԴՄ եք տալիս, այլ դրա շնորհիվ ա։ Ես եմ Հիացրեցիք ձեր ամեն մի քայլով, ամեն մի Շնորհակալ եմ շատ, քայլով, լավ պարոն եղեք։ վարչապետ։ Հաջա։ Մանավազյանից դիմում եմ գրել, զանգել եմ, բայց սպասում եմ շատ։ Ինչ թեմայով ա դիմումը։ Շատ լավ, կնայենք։ Պարոն վարչապետ, Հաջա։ մեր ժողովուրդը այսօր ինչի չի հասկանում, որ ապրում է ամենալավ երկրում աշխարհի։ Բայց ով ասում չի հասկանում, մեն ոնց չի հասկանում։ Հասկանա։ Հասկանում են։ Պարոն Փաշինյան, մի հատ էլ հարց։ Համեցեք։ Գյուղատնտեսական հողի հետ կապված։ Իմ քաղաքապետարն եմ, իմ հողը չի կարող ապահովել։ Հեկտար ու կես հող ես 4 տարի ոնց Ինչ իմաստով չի կարող ապահովի։ Օրինական հեկտար ու կես իմ անունով է։ Հիմա բան ենք անում, հիմա այդ քաղաքապետարանի հարց չէ, այդ կադաստրի հարց է, կադաստրով հիմա ծրագիր ենք անում։ Այս վերջերս ինչ որ որոշում ընդունեցինք, չէ, թե օրենք ենք փոխում։ Չէ, կադաստրային քարտեզները ուղղելու պրոցեսը։ Չափ ու ձև ենք անում, իմ հողը չեն կարող ապահովել իրանք։ Քարտեզից ունենք քարտեզ։ Ունենք քարտեզ, տվեք։ Հիմա գիտենք, նկատի ունեմ դա համայնքի բան չի էլի մենակ, կադաստրի կոմիտեն ունեք, չէ, սեփականության վկայական։ Չեն թողում գիրքը անեմ, որ ժառանգություն եմ ճանաչել, պապեիս հողն այլ է։ Գիրքը չեմ կարող անեմ, չեմ կարող ապահովել։ Երևի այդ քարտեզ տուր էլի։ Ձեզ, ձեզ։ Ես մեկ անգամ եմ ձեզ հանդիպել։ Ես Մրգաստանում օդանավակայան եմ սարքել։ Որտե՞ղ։ Ով ա ուզում, ով ուզում ա։ Ում չտվեցի։ Ծանր քեզ իրան էլ տվեք, հա։ Այսենց մագնիսը, տվեք կպցնեմ, ցույց տամ։ Էս իրանից առանձնացնում եք, էս փոքրը շորի տակ, էս էլ ստեղ ու սենց կպնում է։ Ում չտվեցի։ Լավ, ժողովուրդ ջան, գնաց, հա ջան։ Կարեն, մի օր Համեցեք։ Ինձնից կոնտակտ վերցրեք, մի օր մի 10 րոպե տրամադրեք ժամանակ։ Իմ այդ իրատեսական չի։ Հատկապես այս շրջան չեմ ուզում բան անեմ, էլի սուտ ասեմ։ Խնդիրներ կան այնտեղ։ Իմ օգնականն է, պարոն Գևորգյան, իմ օգնականն է։ Կոնտակտ վերցրեք։ Շատ լավ, լավ եղեք, շնորհակալ ենք, ժողովուրդ ջան։ Տիկին տնօրեն, ձեզ հաջողություն ենք մաղթում, լավ եղեք, շնորհակալ եմ։